Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այսօր իմ հյուրն է մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ Գրիգոր Գրիգորյանը։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ներառել ընդունել։ Հիմա հանրապետությունը գնում է ընտրությունների և հանրության համար այդպես էլ շատ հարցեր անպատասխան մնացին, որպեսզի հունիսի 20-ին հնարավոր լինի կշռադատված ընտրություն իրականացնել, այսինքն դուք ինքներդ էլ տեսնում եք, որ հանրության մեջ լայն զանգված մանիպուլյացված է շարունակում մնալ։ Շատերը մեղադրում են Փաշինյանի դավաճանության մեջ։ Արդյոք եղել է դավաճանություն ձեր գնահատմամբ, թե ոչ։ Ձեր հարցը մի քանի ենթահարց էր պահոնակում։ Նախ եւ առաջ ասեմ, որ կանալի կտրությունը ես անձամբ չեմ համարում, որ լինելու է դասական իր հասկացողությամբ ընտրություն։ Ես համարում եմ, որ դա պարզապես մի առիթ է նրա համար, որպեսզի երկրում այդ տեկտոնական տեղաշարժը քաղաքական դաշտում տեղի ունենա, հա, որովհետև արդեն իսկ նախընտրական շրջանում մենք տեսնում ենք բազմաթիվ չարաշահումներ, իշխանությունը բռնազավթաց խմբավորման կողմից, նաև տեսնում ենք, որ օրենսդրական դաշտը եւ երկրի տնտեսությունը փորձեր են կատարվում ձևափոխել եւ որոշակի քայլեր կատարել առանց դրանց հետագա հաշվարկը եւ դրանց հնարավոր արդյունքները եւ հետևանքները հաշվի առնելու։ Դրա վառ օրինակ օրինակ այդ առաջարկն է, որ շրջանառության հարկի մասին, որ փորձում են վերացնել այդ հարկը եւ այլն եւ այլն։ Սա եւս պետք է ասեմ, որ ոչ թե անհերատես, դա շատ վտանգավոր քայլեր են եւ կարող են ունենալ անկանխատեսելի հետևանքներ։ Ինչ վերաբերում է ձեր այն հարցին, որ կատարել է Նիկոլ Փաշինյանը դավաճանություն թե ոչ, ես պետք է ասեմ, որ մի քանի անգամ ասել եմ դա իմ հրապարակային ելույթներում, պետք է մեկ անգամ եւս կրկնեմ, որ Նիկոլ Փաշինյանը որպես էակ նա ոչինչ է, նա քաղաքական ավանտյուրիստ է, որը պատրաստ է ցանկացած հանցագործության ընդդեմ երաշխավորանքների, հա, անվտանգության երաշխավորանքների եւ ըստ երևույթին գումարի։ Նիկոլ Փաշինյան երևույթը ինքը շատ լայն է եւ մենք պետք է դիտենք ոչ թե միայն Նիկոլ Փաշինյանին որպես էակ, որը դավաճանել է, թե ոչ, այլ ամբողջ այդ հայրենադավ խմբավորմանը, որը այսօր բռնազավթել է երկրում իշխանությունը, հա, ոչ միայն նրանց, այլ նաեւ նրանց սատելիտներին, տարբեր տեսակի իրավապաշտպաններ, կազմակերպություններ, ՀԿ-ներ, ինչու ոչ նաեւ նրանց թաքնված կոորդինատորներին, ինչու ոչ նաեւ այն ուժերին, որոնք արդեն տարիներ շարունակ անթաքույց սողոցում են մեր պետականության հիմնասյուները։ Այսինքն ասածը այն է, որ ամեն ինչ բարձել Նիկոլ Փաշինյանի վրա եւ բոլոր սլակներ ուղղել Նիկոլ Փաշինյանի վրա, մեղմ ասած անհերատես կլինի եւ կարող է իր, այսպես կենսաբանական լեզվով ասեմ, հա, իր քաղցկեղային այդ բջիջները թողել մեր հասարակության եւ պետականության կառույցում նույնիսկ իշխանափոխությունից հետո։ Այդ իսկ պատճառով մոտեցումը պետք է լինի այնպիսին, ինչպիսին լինում է քաղցկեղի ժամանակ, այսինքն կտրում են ուռուցքը եւ դրան հարող բոլոր հյուսվածքների հետ նրա համար, որ քաղցկեղից ձերբազատվեն։ Հասկանալի է։ Դուք միջև եթերնել, երբ որ քննարկում էինք, հետաքրքիր մի հատ միջադեպ հիշեցիք, պատերազմից առաջ կառավարության նիստի ընթացքում Փաշինյանի հրապարակած թվի վերաբերյալ։ Խնդրում, որքանով այն կարող էր ազգային անվտանգությունը առնչվել։ Գիտեք, դա ընդհանրապես մեկ դրվակ էր, երբ որ ԵԱԿ-ը հրապարակեց, հրապարակավ որոշակի թվային տվյալներ հաղորդեց մեր պարենային անվտանգության վերաբերյալ եւ նաեւ որքանով այն կհերիքի, հա, Բակաբավարարի բնակչության պարենային անվտանգությունը ապահովելու համար։ Ես չեմ կարծում, որ այդ էակը այնքանով անտեղյակ էր, որ նա չգիտեր, որ
մեր գոյաբանական թշնամիները շատ ուշադիր հետևում են բոլոր կառավարական նիստերին, ընդ որում սինխրոն թարգմանություն է կատարվում։ Դուք գիտեք, որ Ադրբեջանում արդեն գործում է քանի տարի է, 10 տարուց ավել է գործում է հայագիտության ամբիոնը, այնտեղ հայերեն լեզու են ուսուցանում, ու շատ ադրբեջանցիներ, ինչպես մենք կարող էինք ինքներս համոզվել այս վերջի Արցախյան գոյամարտ պատերազմի ժամանակ, շատ վարժ խոսում են հայերեն եւ հասկանում են հայերեն, որոշները նույնիսկ այնպես, որ հայերը չեն կարող նրանց տարբերակել, հա, եւ հաշվի առնելով այդ ամենը հաղորդել նման տվյալներ հեռուստաեթերում կառավարության նիստի ժամանակ, ես չեմ կարող դա որակավորել այլ կերպ, քան դավաճանության միկրո, ինքը սիրում է, չէ՞, այդպես միկրո հեղափոխություն, դա միկրո դավաճանություն էր, որը, գիտեք, ես ինքս ռազմագետ չեմ, ռազմագիտությունը դա շատ խոր է և շատ լուրջ գիտություն է, բայց ես կարող եմ ասել, որ տիրապետելով թշնամու պարենային անվտանգության թվային տվյալների և որքանով այն կբավարարի, հա, դու կարող ես շատ լուրջ հաշվարկներ անել, թե որտեղից կարելի է հասցնել ինչպիսի ռազմավարություն եւ մարտավարություն վարել քո թշնամու հանդեպ, թե պատերազմային, թե սառեցրած պատերազմի պայմաններում։ Եվ այդ տեսակետից Նիկոլ Փաշինյանի առարկա անթույլատրելի էր, եւ դրանով դա պետք է անմիջապես այն կառույցը, որը կոչվում է ազգը, ԱԱՑ, մեր երկրում, հա, ես չգիտեմ ինչով է այդ կառույցը այսօր զբաղվում, բայց դատելով նրանց, այսպես ասած, արձագանքից, ավելի ճիշտ դրա բացակայությունից, ես հասկացա, որ դա պարզապես այդ խայտառակ քայլի վրա, այդ հայրենադավ քայլի վրա աչք փակվեց։ Իսկան դու կարծում ես, որ կառավարության նիստից հետո Փաշինյանը պետք է ձերբակալ վրա ԱԱՑ-ի կողմից։ Առնվազն նա պետք է հրավիրվեր ԱԱՑ-ը բացատրություններ տալու, թե ինչու նա արեց այն, ինչ որ նա արեց, և ինչ պատճառներից դրդված, եթե ԱԱՑ-ն չուներ այդ դրդը, եթե ԱԱՑ-ն չէր տիրապետում իրավիճակին և չէր հասկանում, թե ինչու նա դա արեց։ Ինձ թվում է, որ ԱԱՑ-ն բոլոր այն էակների վրա, ով այսօր բռնազավթել է երկրում իշխանությունը, նույն Արարատ Միրզոյանի, նույն Նիկոլ Փաշինյանի վրա, ունի շատ բավականին ծավալուն դոսյեներ, հա, ու ես չեմ կարծում, որ այդ, այսպես ասած, ժառանգությունը լիովին ոչնչացվել է։ Մեզ միշտ համոզում էին, որ ազգային անվտանգության ծառայությունը դա մի կառույց է, որը պետականության ողնաշարն է, և դա այն կառույցն է, որը իր նաև անվան բովանդակությանը համահունչ, անհրաժեշտ պահին պատրաստ է անել գործողություններ, որոնք թույլ չեն տա պետականության անկումը տեղի ունենա։ Հիմա 3 տարի Նիկոլ Փաշինյանի իշխանության է, և ձեր ու շատերի գնահատմամբ դավաճանական գործողությունները իրականացրել, բայց ԱԱՑ-ն լուրը։ Ավելին, որոշ դեպքերում ԱԱՑ-ն աջակցում է նաև ձերբակալություններով, շինծու մեղադրանքներով։ Հիմա սուտ էր այդ ամեն ինչ, որ համոզում էին մեզ, որ ԱԱՑ-ն պետականության ողնաշարն է, թե հնարավոր է այլ պրոցեսներ են գնում։ Գիտեք, ԱԱՑ-ն պետք է լինի պետականության ողնաշարը և պետության անվտանգության ողնաշարը, այդ տեսակետից եզրույթը ինքը և ծառայության անվանումը սուտ չէ։ Այլ բանը, թե ինչպես է այդ ծառայությունը կատարել իր պարտականությունները և ստանձնած պարտավորությունները։ Տեսեք, դուք ասում եք, 3 տարի կատարվել են բազմաթիվ գործողություններ, որոնց պետք է տրվի իրավական գնահատական։ Դրանք առաջել է կատարվել, բայց 3 տարի պաշտոնյաների կողմից։ Տեսեք, մենք պետք է, եթե նույնիսկ մենք չենք ուզում ավելի հետ գնալ Նիկոլ Փաշինյան էակի ու այդ հայրենադավ խմբավորման իշխանության բերելը, արդեն իսկ վկայում էր նրա մասին, որ ԱԱՑ-ն չի կատարում ստանձնած պարտավորությունները, որովհետև Նիկոլ Փաշինյան էակը և այդ հայրենադավ խմբավորումը, նորից եմ կրկնում, նրան գործիք են կատարելու սև, կեղտոտ և պիղծ գործ։ Պարոն Գրիգորյան, տեսեք, ընդհանրապես մենք տարբեր պետությունների պատմություններից գիտենք, որ ազգային անվտանգության ծառայությունները, որպես այդպեսին, այդ հատուկ ծառայությունները նաև ունեն այսպես լիկվիդացման գործառույթ, եթե որևէ գործիչ սպառնում է պետականությանը, այսինքն իրենք
ռեալ վտանգ են դնում, վերլուծել են, վտանգ են տեսնում, որ այդ գործիչը սպառնում է պետականությանը, մենք տեսանք Նիկոլ Փաշինյանը ոնց է սպառնում, ապա իրենք պատահաբար ինչ-որ դժբախտ դեպքեր են իրենց այդ տեղ ունենում. Եթե մեր ԱԱԾ-ն իր տեղում էր, ենթադրելի չէր, որ կարող էր 18-ից առաջ Փաշինյանը այդ ինչ-որ դժբախտ դեպք տեղ ունենար։ Գիտեք, համաձայն եմ ձեր հետ, կան այդպիսի տարբեր հատուկ ծառայություններում կան առանձնահատուկ բաժիններ, որոնք զբաղվում են այդ թվում նաև այն մարդկանց լիկվիդացումով, ով վտանգ է ներկայացնում պետության անվտանգությանը, հա, կլինի դա ներքին թշնամի, թե արտաքին թշնամի։ Պետք է ասեմ, որ ըստ իմ, սենց ասեմ, ինչպես ընդունված է, հա, Հայաստանում, ըստ օդում կախված լուրերի նման առանձնահատուկ բաժին կար նաև Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ում, բայց խնդիրը ամբողջ նրանում է, որ ԱԱՑ-ն չի կարելի սեփականաշնորհել, այսինքն ԱԱՑ-ն պետք է ծառայի պետության անվտանգությանը, այլ ոչ թե օրվա իշխանությանը, երբ որ իշխանությունը սեփականաշնորհում է ԱԱՑ-ն, ընդ որում, երբ որ ասենք երկրի ղեկավարը լքում է իր պաշտոնը սուբյեկտիվ կամ օբյեկտիվ պատճառներով, և տանում է իր հետ, ասենք, մի բաժինը, որը ինքն է ստեղծել կամ այդ բաժնի աշխատակիցներին եւ այլն եւ այլն, դա արդեն բերում է հատուկ ծառայության կոռոզիային, հա, այսինքն նա զրկվում է մասնագետներից, զրկվում է պրոֆեսիոնալներից, դրանց փոխարինում են ոչ պրոֆեսիոնալները, հաջորդ իշխանության, օրվա իշխանության մարդիկ եւ այլն, եւ այդպես ծառայությունը քայքայվում է, ընդ որում դա չի վերաբերում միայն ԱԱՑ-ին, դա վերաբերվում է բոլոր պետական ինստիտուտներին, որտեղ պրոֆեսիոնալները պետք է միշտ իրենց ուրույն տեղ ունենան, անկախ նրանց քաղաքական հայացքից։ Դե մենք ԱԱՑ-ը չունենք ըստ էության։ Մենք ունենք ֆորմալ պետական համակարգում, կառավարության կազմում, մենք ունենք կառույց, որը կոչվում է ԱԱՑ, բայց թե ինչպես է ԱԱՑ-ն կատարում իր պարտականությունները եւ պարտավորի ստանձնած պարտավորությունները, որը ըստ օրենքի նա պետք է կատարի, հա, գործողությունները, մենք բոլորս այսօր մեր մաշկի վրա զգում ենք այն համատարած վախը, որը տիրում է երկրում։ Ես ձեզ մի բան ասեմ, հա, նախ այսպես ասում են նախկիններ, հա, շատ այդ խոսքը ես իմ համար չնայած ընդունելի չէ, բայց այնուամենայնիվ նախկինների ժամանակ, երբ որ ուղղաթիռ էր օդով թռնում, ժողովուրդը այսպես վախեցած չէր նայում վերև, ժողովուրդը նայում էր իր դեմը եւ նույնիսկ բանի տեղը չէր դնում իր աշխատանքի։ Այսօր, երբ որ ուղղաթիռ կամ ինքնաթիռ է թռնում օդով, դուք պետք է ուշադիր լինեք, դուք կտեսնեք, որ ժողովուրդը վախեցած եւ տագնապալի նայում է վերև, դա արդեն իսկ ցույցիչ է, որ Հայաստանի հայքի անվտանգությունը վտանգված է, ժողովուրդը իրեն ապահով չի զգում, Արցախի մասին այլևս չեմ խոսում։ Եվ ԱԱՑ-ի միգուցե դուք ինչպես ասեցիք, վերացնել կամ, ну, չասեմ, վերացնել, նեյտրալիզացնել, ասենք այսպես, եկեք խոսենք կենսաբանական լեզվով, հա, խարուցիչին ինֆեկցիոն հիվանդության նեյտրալիզացնել, թե դա ինչ ճանապարհով կլինի, հոգեբուժարանում նրան կպահեն, թե ինչ որ մի այլ տեղ, կոնկրետ ըստ իս այս ներկայիս հայրենադավ խմբավորման պարագլուխը, ինձ թվում է այնտեղ կա երկու մոտեցում է պետք, կամ անասնաբուժասանիտարական կամ հոգեբուժական, այդ հաստատություններից մեկում նա պետք է իր օրերի ինչ մնացել է, իր մնացած կյանքը անցկացներ, մինչև նույնիսկ իշխանության գալը, որովհետև մենք գիտենք, որ արդեն իսկ վկայում էր նրա պահվածքն, դա անհավասարակ կշռված եւ ամեն ինչին պատրաստ ինչ որ մի էակ է, որը չի վարանի արում թափել, եթե դուք ուշադիր դիտեք 2008 թվականի մարտի 1-ի նրա ջղաձիկ լաչառությունը, դուք կհասկանաք, որ մենք գործ ունենք մի բացարձակ հայրենադավ, անհայրենիք եւ անսկզբունքային սրբություն եւ կարմիր գծեր չունեցող էլեմենտի հետ։ Լավ, դուք դա հասկացաք, ԱԱՑ-ն դա չէր հասկացել։ Ես չեմ կարծում, որ ԱԱՑ-ն դա չի հասկացել։ Երբ որ մենք տեսնում էինք, ասենք, չգիտեմ, մեկը ներկայանում էր ԱԱՑ-ի աշխատակից, իսկ մյուսը, ասենք, չգիտեմ, բնապահպանության նախարարության թեկուզ բարձր պաշտոնյա, դու ԱԱՑ-ի այդ միջին դասի աշխատակցին ավելի լուրջ էր վերաբերվում, կարծելով, որ ինքը
ավելի լուրջ ծառայությունը ներկայացրել եւ այսօր եմ լուրջ վերաբերվում։ Բայց պատմութ իրադարձությունները ցույց տվեցին, որ այդ լրջությամբ չարժի վերաբերվել, որտեղ ըստ էության բնապահպանության նախարարության աշխատակից իր գործառույթը գուցե շատ ավելի լավ էր անում, քան ԱԱԾ-ը։ Որտեղ տեսեք, դուք համարում եք, որ Փաշինյան դավաճան է։ Ես համարում եմ, նա ոչ թե դավաճան է, սոսկ դավաճանը, դա ասենք դավաճանը կարող արնեն, ասենք Ստյոպիկ Սաֆարյաններ, ասենք ընդ Ստեփան Գրիգորյաններ, ասենք ինչ որ ի՞նչ է ձեր Ձեվարթեփան Փաշինյանը։ Ինքը եւ այդ խմբավորումը ոչ միայն դավաճան են, այլ նրանք հայի եւ հայկականի գոյաբանական թշնամիներն են, ընդ որում ավելի վտանգավոր քան ձեր ընդդիմադիրները եւ ադրբեջանցիները։ Ընթունեցի ձեր քննատականը, ձեր գործընկերները ընդդիմադիր դաշտից, քաղաքական հասարակական գործիչները համարում են, որ Փաշինյանը Թուրքիայի գործակալն է, նրա որոշ թիմակիցների վերաբերյալ նաեւ փաստեր են հրապարակում որոշ քաղաքական գործիչներ։ Հիմա երբ որ ես տեսնում եմ այս իրավիճակը, մոտ հարց է առաջանում, այս դեպքում մեր ինչին է պետք ԱԱԾ-ն, որի քթի տակ կարող են գործակալները, ինչպես դուք նշեցիք, հայ ժողովրդի գոյաբանական ճշտամիները գալ եւ իշխանություն վերցնել Հայաստանում։ Այս դեպքում ի վերջո այդ բառը, որ ասում ազգային անվտանգության ծառայությունը, ազգի անվտանգությունը պետք է ապահովի։ Ոնց է ստացվում, որ այդ ազգային անվտանգության կառույցի գոյության պարագայում ազգի գոյաբանական ճշտամիները կարող են իշխանություն վերցնել այդ երկրում։ Այսինքն ձեր ասածից դուք ակնարկում եք, որ Փաշինյանին նախորդող իշխանության ժամանակ ԱԱԾ-ն եւ երկրի բարձրագույն ղեկավարությունը մտել է ինչ որ գործարքի մեջ թուրքերի հետ։ Դուք դա եք ակնարկում։ Ես ակնարկում եմ, որ Փաշինյանը նախորդող բոլոր իշխանությունները ԱԱԾ-ը համենայն դեպս չեն կառուցել։ Ես համաձայն չեմ այդ ձեր գնահատականի հետ, որովհետեւ գոնե Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման տարիներին այն այլանդակությունը, որը տիրում էր երկրի անվտանգության ոլորտում, այսինքն սկսեց տիրել 2008-ից հետո, մենք չենք նկատում։ Ես բազմիցս իմ ելույթներում նշել եմ, դա եւ կենսաբանական լաբորատորիաներն են, որոնք ուղակի դրեցին, որոնց միջոցով մեր ամբողջ կենսաբանական անվտանգության համակարգը այդ թվում մարդաբուժական, կենդանաբուժական, սննդի անվտանգության, բույսերի պաշտպանության, այդ ամբողջ համակարգը դրվեց արտաքին ղեկավարման տակ։ Դա եւ բազմաթիվ ՀԿ-ներն էին, որոնք զբաղվում էին ակնհայտ հակասահմանադրական գործունեությամբ, պետությանը եւ պետականության համար վտանգավոր գործունեությամբ։ ՀԿ-ները գործել նաեւ Քոչարյանի ժամանակ։ Նրանց քանակը, եթե դուք հետևեք, անհամեմատ շատացավ եւ նրանք անհամեմատ ակտիվ սկսեցին գործել 2009 թվականից ի վեր։ Այն ժամանակ էլ էին գործում, բան չունեմ ասելու, բայց ակտիվությունը եւ քանակը եւ ուղղվածությունը այդ ՀԿ-ների միգուցե բացարձակապես տարբեր էր արդեն 2009 թվականից։ Միգուցե ես ենթադրում եմ, որ երկրորդ նախագահի պաշտոնավարման օրոք նրանք դեռ գործում են, այսպես ասած, քնած բջիջներ էին եւ նրանք իրականում ցույց չէին տալի իրենց իրական նպատակը, այլ ինչ որ ժողովրդա հաջոր լոզունգներով էին, կարող եք իմիջայլոց տեսնել շատ իրավապաշտպաններ, որոնք այն ժամանակ գոռում էին եւ գոչում էին մարդու իրավունքների պաշտպանության մասին, այսօր սսկված են բարի բուն իմաստով, երբ որ կատարվում են կոպտագույն խախտումներ մարդու իրավունքների ոլորտում, կոպտագույն կատարվում են հանցագործություններ, այդ բոլոր իրավապաշտպանները այսօր լուր են, փոխարեն նրանք լցված են երկրորդ նախագահին սևացնելու գործին։ Դուք կարող եք, եթե հետևեք նրանց հրապարակային ելույթներին, նրանց ագրեսիվությանը, դուք կհասկանաք, որ այդ էլեմենտները քնած բջիջներ էին, քնած ռումբի քնած բջիջներ էին մեր պետականության տակ։ Վերցնենք նաև որոշ քաղաքական, այսպես կոչված քաղաքական ուժեր, հա, այդ հանուն հանրապետության եւ այլն եւ այլն։ Նայեք դրանց կոմպոզիցիան, ումից են նրանք կազմված։ Նայեք ովքեր են այսօր իրավունք իրենց վերապահում խոսել պետականությունից, ԵԱԿ-ներ, ով ըստ համացանցում հրապարակված տվյալների հանդիսացել են օտար երկրյա հատուկ գործակալությունների տեղեկատուներ։ Այսինքն օտար երկրյա դուք նկատում եք միայն արևմուտքը, թե նաև Ռուսաստանի դաշտագործակալությունը։ Նաև ես չեմ բացառում, ես բազմիցս շեշտել եմ եւ նորից եմ ուզում կրկնել, որ ես չեմ համարում ինքս ինձ ռուսամետ կամ արևմտամետ։ Իմ համար առաջին
եւ վերջինը, ալֆան եւ օմեգան իմ երկրի, իմ սուրբ հայրենիքի անվտանգությունն է։ Եվ ես ամենևին էլ բոլոր այն ուժերը, որոնք վտանգ են ներկայացնում իմ հայրենիքի համար, իմ համոզմամբ, ես իմ կողմից դիտվում եմ որպես թշնամի։ Բոլոր այն ուժերը, որոնք իմ համոզմամբ աջակցում են իմ հայրենիքին եւ իմ ժողովրդին, ապահովում են իմ հայրենիքի եւ իմ ժողովրդի անվտանգությունը, իմ կողմից դիտվում են որպես բարեկամ։ Ես չեմ ծառայում անձերին կամ խմբերին, ես ծառայում եմ իմ հայրենիքին։ Այդ իսկ պատճառով իմ գնահատականները հիմնված են դրա վրա։ Երբ որ մենք նայում ենք քրոնոլոգիապես, հա, ինչ տեղի ունեցավ երկրում 2008-ից ի վեր, դուք կարող եք պարզապես քրոնոլոգիա կատարել, դուրս գրել իրադարձությունները, դուրս գրել ինչը տեղի ունեցավ եւ հակադրել, համեմատել եւ դուք կտեսնեք, որ այս դավադրության, այս սահմանադրական կարգի տապալման, ինչը տեղի ունեցավ 2018 թվականին, այդ գործողությունը նախապատրաստվում էր։ Այդ գործողությունը, ավելին ասեմ, այդ գործողության մասին համառորեն խոսել էր Հանրապետության առաջին նախագահ 15 թվականի մարտի 1-ին իր գելույթում, նա բացեի բաց ասել էր, որ նախապատրաստվում է գործողություն, ժողովուրդը դուրս է գալու փողոց ընդ որում, օրվա իշխանությունները ոչ միայն խանգարելու են, այլ անելու են ամեն ինչ, որ հավաքները լինեն մարդաշատ։ Դուք հասկանում եք, այսօր դրա մասին ոչ ոք չի խոսում եւ չի ցանկանում հիշել, բայց մենք պետք է իրատեսորեն նայենք իրավիճակին եւ սթափ գնահատենք։ Տեղի է ունեցել դավադրություն մեր երկրում ամենաբարձր պետական մակարդակ։ 2018-ի հավաքներին մասնակցում էին Գազպրոմ Արմենիայի շատ աշխատակիցներ, ընդ որում ասում են Կարեն Կարապետյանի ողորմամբ։ Կարեն Կարապետյանը ըստ ավանդույթի համարվում է երկրորդ նախագահի թիմակիցը կամ կողմնակիցը, այսպես ասեմ։ Սա է ինչպես բացատրենք։ Գիտեք, ես չեմ կարող ասել, ճիշտն ասած, ում ըստ ում գնահատականների Կարեն Կարապետյանը համարվում է երկրորդ նախագահի կողմնակիցը կամ դաշնակիցը, միգուցե այն պարս շատ կներեք, բայց պետք է այդ խոսքը ասեմ, պրիմիտիվ դրամաբանություն, որ եթե նա աշխատում է Գազպրոմում, Գազպրոմը Ռուսաստանի ընկերություն է, երկրորդ նախագահ համարվում է ռուսամետ, ուրեմն նրանք, չէ, գիտեք, սա շատ պարս դրամաբանություն։ Մամուլը գրեց, որ Կարեն Կարապետյանի որդին լինելու է Հայաստան դաշինքում ցուցակում։ Մենք դեռևս չենք տեսել ցուցակները, երբ որ մենք տեսնենք, այսօր մամուլը այնպիսի բաներ է գրում, ով է լինելու ցուցակում, ես նույնիսկ մեկ-մեկ որ տենում եմ, ասենք, լուրջ քաղաքական գործիչներ, որոնք, ասենք, ցուցակում են եւ նրանց կողքը մարդիկ, որոնք քաշային իրենց կարգերով նույնիսկ անհամեմատելի են, դրա համար ես այս պարագայում, այս պահին կխուսափեմ որևիցե մի բան ասել։ Ինչ սпасենք ցուցակները, երբ որ լինեն նոր։ Դու կարծում ես, որ արնահագություն հնարավոր է եւ իշխանություն տանելու է լարվածության։ Իդեք ես ինչով է հիմնավորված ձեզ կարծիք։ Ես համարում եմ, որ բախումները անխուսափելի են, քանզի սա, ինչպես ես արդեն նշեցի մեր զրույցի սկզբում, չի լինելու ընտրություն իր դասական նշանակությամբ, սա լինելու է գոյության, պետություն ունենալու եւ չունենալու պայքար, այսինքն սա ընտրություն չէ, սա պայքար է լինելու, սա կռիվ է լինելու պետությունը մեր երկիրը փրկելու եւ կործանելու միջև, հա, այդ ուժերի։ Եվ ցավոք, եթե նման բան տեղի ունենա, լինելու է քաղաքացիների բախում, երկու հատվածների բախում, որը մենք պետք է ամեն գնով խուսափենք, եւ նույնիսկ այն քաղաքացիները, ով այսօր մոլորված կրկնում է, որ Նիկոլ Փաշինյանին ուղարկել է Տեր Աստված եւ նա ոչինչ չգիտեր, ինչա կատարվել, թե չէ դեմը կառներ, նույնիսկ այդ քաղաքացիներին մենք պետք է աշխատենք հնարավոր բոլոր մեթոդներով, այդ թվում ԶԼՄ-ների միջոցով, որոնք հանդիսանում են այսօր բանալին այդ իրավիճակը շտկելու, հա, կամ թեժացնելու, շիկացնելու, համ շտկելու։ Մենք պետք է փորձենք այդ մեթոդներով հանրությանը հասկացնենք, որ ուղղորդենք եւ օգնենք կատարել ճիշտ ընտրություն։ Ինչպես ես շեշտել եմ մի քանի անգամ, տարբերակներ են, մենք չպետք է սպասենք ընտրության հենց օրը, որովհետև ընտրության օրը կարող է անդառնալի իրադարձություններ տեղ ունենալ։ Դուք կարծում եք նախագահ Քոչարյանի ընտրվելը կփոխի, կշտկի իրավիճակը։ Ես այսօր, գիտեք ոնց,
նախագահ Քոչարյանի ընտրվելը, ոչ միայն ընտրվելը, նրա ապուրինի անազատությունից դուրս գալը, այդ պատվերով, որ նրան ապուրինի ազատազրկել էին, արդեն իսկ փոխեց երկրում իրավիճակ։ Եթե դուք հետևեցիք նրա վերջին այս հանահավաքին, դուք կտեսնեիք, որ մարդիկ այնպիսի հույսով ու հավատով էին նայում, շատերը նույնիսկ հուզվում էին, որովհետև այն ամենից հետո ինչը տեղի ունեցավ մեր երկրում այս 3 տարվա ընթացքում եւ ինչեր տեղի ունենում դրան նախորդող տարիների ընթացքում, ժողովուրդը հույս տեսավ, ժողովրդի աչքերում հավատ կար։ Եվ ես իրոք անձամբ ես հավատում եմ, որ նա այն անձն է, որ նա իրոք կկարողանա շատ լուրջ փոփոխություններ կատարի այս վիճակում առաջի հերթին անվտանգության տեսակետից, որովհետև այսօր համար մեկ խնդիրը Հայաստանի համար դա անվտանգությունն է։ Հասկանալի։ Եկեք այս նոտայի վրա լավ արդենք մեր զրույցը, հաջորդ քննարկումը կարծում շատ մոտ օրերս կլինի։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եմ մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ Գրիգորի Գրիգորյանից։ Տեսություն, կհանդիպենք։